Թուրքիայի Մարմարիս քաղաքում ավարտվել են ադրբեջանցի զինծառայողների մասնակցությամբ անցկացվող փրկիչ 2024 զորավարժությունները։ Զորավարժություններին Թուրքիայից և Ադրբեջանից բացի մասնակցել են նաև ԱՄՆ, Բանգլադեշը, Բահրեյնը, Բուլղարիան, Բրազիլիան, Մարոկկոն, Եգիպտոսը, Մալազիան, Մոզամբիկը, Պակիստանը, Սաուդյան Արաբիան, Թայլանդը և Օմանը։ Զորավարժությունները մեկնարկել են ապրիլի 24-ին և տևել 6 օր։ Զորավարժություններին մասնակցել են ռազմածովային ուժերի, ցամաքային զորքերի, ռազմաթային ուժերի և արաբնյա պահպանության անձնակազմը։ Նախապատրաստական փուլում իրականացվել են տարբեր վարժանքներ։ Միաժամանակ փոխադարձ փորձի փոխանակում է տեղի ունեցել։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International-ի եթերում։ Ֆրանսիայի դեսպան Ան Բուայոնը վերադարձել է Ադրբեջան և շարունակում է իր դիվանագիտական գործունեությունը։ Ինչ տեսնենք, որ Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանը Բաքվի ու Փարիզի միջև լարված հարաբերությունների ֆոնին ապրիլի 16-ին խորհրդակցությունների համար հետ էր կանչվել։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ տիկին դիվանագետին ընդունել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Օգտակար եմ համարով Ղազախստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Այբեկ Սմադիարովի հայտարարությունը, որ Ղազախստանի իշխանությունները Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը Ալմատայում կազմակերպելիս միջնորդի դեր չեն խաղալու բանակցություններում։ Ադրբեջանն ու Հայաստանը միջնորդների կարիք չունեն, ուղի բանակցությունները դրական արդյունքներ են տալիս, նման կարծիքի հայտնել քաղաքագետ Էլխան Շահինօղլուն։ Նա նշել է, որ 30 տարվա ընթացքում որքան միջնորդ է եղել, սակայն ոչ մեկն էլ անարդյունք։ Պոմերին ոչ միջնորդը պետք այլ հանդիպման վայր, որը տրամադրում է Ղազախստանի իշխանությունները։ Ղազախստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը Աստանայի առաջարկը գնահատել է որպես լավ գրասենյակ։ Չնայած Ղազախստանը միջնորդ չէ, սակայն այն գլխավոր պետություններից է, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև համաձայնության հասնելու կողմնակից է։ Աստանան Բաքվի և Անկարայի նման ցանկանում է, որպեսզի Զանգեզուրի միջանցքը գործարկվի։ Այս միջանցքը կարագացնի միջին միջանցնախագծի իրականացումը, որում առաջատար դեր կունենա նաև Ղազախստանը։ Ղազախստանի նախագահի կար ժամանակահատվածում Ադրբեջան և Հայաստան այցերը կապված էին հենց դրա հետ։ Սահմանազատման գործընթացը դրականի ազդում ոչ միայն երկում հարաբերությունները, այլև ընդհանրապես տարածաշրջանային հարաբերությունների դինամիկայի վրա։ Այս մասին ասել է քաղաքական մեկնաբան Ակշն Քերիմովը։ Գործընթացի գագաթնակետը կազմում է Զանգեզուրի միջանցքի նախագծի շրջանակներում նվաճելու ներուժը։ Սակայն միջանցքի ենթատեքստով սահմանազատման գործընթացը կարծես թե առանձին փաթեթով քննարկման թեմա է։ Ներկայումս Ադրբեջանը չի հանել Նախճավանի ինքնավար հանրապետությանի ցամաքային կապ հաստատելու միջանցքի տրամաբանությունը։ Նախ քանի որ Զանգեզուրի դոսյեն Ադրբեջանի ռազմավարական նպատակն է, երկրորդ այս նախագիծը նշանակում է մատակարարման գլոբալ և տարածաշրջանային այլընտրանքային խողովակաշարեր, որոնք հետաքրքրում են բազմաթիվ խաղացողների։ Սակայն դրանով հանդերձ Ադրբեջանը նպատակահարմար է գտնում միջանցքի վերաբերյալ իր պահանջները այժմ ավելի դիվանագիտական լեզվով արտահայտել։ Փորձագետի կարծիքով ապրիլի 23-ին ԱԴՀ համալսարանում կայացած COP29 և կանաչ տեսլական Ադրբեջանի համար միջազգային ֆորում ունեցած ելույթում նախագահ Իլհամ Ալիև այդ տողերը հնարավոր է տեսնել։ Ալիևն ասում է, որ Հայաստանի կողմից Նախճավանի ինքնավար հանրապետության հետ ճանապարհային կապ հաստատելու հնարավորության արգելափակումը հիասթափեցնում է։ Սրանով նախագահ Իլհամ Ալիևը 3 մեսիջ է ուղարկում։ Նախ համաշխարհային հանրությանը փոխանցում է Նախճավանի շրջափակման վերաբերյալ Հայաստանի հավակնությունները։ Երկրորդ խաղաղության օրակարգում Հայաստանի համեմատաբար կառուցողական դիրքորոշումների փոխարեն իր հռետորաբանությամբ նոր ընթացք է բռնում։ Երրորդ Ալիևը ցույց է տալիս, որ Հայաստանը շեղվում է նոյեմբերի 10-ի հայտարարության համապատասխան կետերից և ընդգծում է Մոսկվա-Իրևան փոխադարձ պարտավորության համատեքստում գործընթացից Հայաստանի խուսափումը։ Արդյունքում Վերլուսաբանը ենթադրում է, որ սահմանազատման գործընթացի Նարկա արդիականը դարձնում Զանգեզուրի միջանցքի նախագծի հետ կապված այլ հարցերի լուծումը։ Ադրբեջանը Հայաստանի կառուցողականություն ցուցաբերելու դեպքում հրետորաբանությունը խմբագրելով Երևանին փրկության ճանապարհ է ցույց տալիս։
Ադրբեջանը մահմեդական աշխարհին իրական համայնքի ամենամեծ տունն է։ Այս մասին իք սոցիալական ցանցում կիսվել է ամերիկյան քաղաքական գիտությունների ասոցիացիայի անդամ պրոֆեսոր Բրենդա Շաֆերը։ Ադրբեջանը մահմեդական աշխարհի ամենամեծ իրական համայնքի, ինչպես նաև քրիստոնեական համայնքի տունն է։ Ադրբեջանը թույլ չի տալիս Իրանի հետ կապեր ունեցող արմատական իսլամիստերի միջոցներ ստանալ այս երկրից և գործել մզկիթներում։ Այդ իսկ պատճառով Միացյալ Նահանգների կրոնական ազատության միջազգային հանձնաժողովը այն ներառել է կրոնական ազատության ըսկողության ցուցակում, ասվում է գրառման մեջ։ Այսօրվա համար վերջ, Ադրբեջանի և աշխարհի փաստերին տեղյակ լինելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Baku TV International-ի եթերում։